SSS Holidays India Vizag միջոցառումը կանցկացվի Հնդկաստանի Վիզակ քաղաքում։ Startup Armenia հիմնադրամի հետ միջոցառման համակազմակերպիչն է AMTZ կենտրոնը։ Այն գործում է Անդրա Պրադեշ նահանգում եւ բժշկական սարքավորումներ արտադրող ամենախոշոր ընկերությունն է աշխարհում։ Նրանք շատ հետաքրքրված են այս պահին Հայաստանից մեկնող ստարտափ ընկերությունների ներկայացրած ապրանքներով եւ առասարակ նախագծերով։ Փաստացի նպատակը դրսում կազմակերպող միջոցառումներն այն ինչ որ առումով այդ դրսի ստարտափային կուլտուրան մեր երկիր բերելն է, մեր ստարտափային կուլտուրան դուրս տանելն է եւ այդ շփումը ապահովելն է։ Ինչպես նաև ստարտափ ընկերությունների համար ներդրումային հնարավորություններ ստեղծելն է եւ նաեւ ակսելերացիոն ծրագրերի մեջ ներգրավելու եւ այլ հեռանկարներ բացահայտելու։ Հրավիրված են ստարտափներ, ընկերություններ, կազմակերպություններ եւ անհատներ։ Մասնակցելու են 300 ձեռներեսներ եւ տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչներ Հայաստանից եւ Հնդկաստանից, ընդ որում 70-ը ստարտափ են։ Հայաստանից ներգրավված մասնակիցների ցանկում մեծ տեղ են զբաղեցնում ստարտափ ընկերությունները, շուրջ 30 ստարտափ թիմեր են մասնակցելու միջոցառմանը, որոնք հիմնականում ներկայացնում են առողջապահական եւ բայոտեք ոլորտները։ Seaside Startup Summit-ը նպատակ ունի խթանել Հայաստանում ստարտափ էկոհամակարգի զարգացումը։ Seaside Startup Summit-ին հիմնականում մասնակցում են այնպիսի ընկերություններ, որոնք նոր են սկսում իրենց գործունեությունը եւ ներդրումներ գրավելու փուլում են։ Միջոցառման մասնակիցների համար կլինեն կրթական ծրագրեր։ Կրթական ծրագիրը բաղկացած է մի քանի մասից, լինելու են mentorship-եր, one-on-one mentorship-եր, որի ընթացքում ստարտափները շփվելու են ոլորտի տարբեր ոլորտում հաջողություն հասած մարդկանց հետ։ Վիզագի միջոցառման ֆինանսական ծախսերի 70%-ը հոգում է Startup Armenia հիմնադրամը։ Մենք դարձել ենք դրա համար, որպեսզի սահմանային փուլում գտնվող ու նոր զարգացող փուլում գտնվող ընկերությունների համար հնարավորություն ստեղծենք գալ Հնդկաստան, դա լուրջ հնարավորություն կարող է ստեղծել իրենց համար հնդկական շուկա մոտ գործելու համար։ SSS Holidays India Vizag միջոցառման ավարտին 1000-ից 5000 դոլար կստանան առաջին եւ երկրորդ տեղերը զբաղեցրած ստարտափները։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։